Տարբեր քաղաքական ուժեր ներկայացնող հայ երիտասարդներ այսօր Ֆրանսիայի դեսպանատան մոտ էին իրենց երախտագիտությունը հայտնելու 3 սենատի վերին պալատի կողմից ընդունված հայոց ցեղասպանության մերժումը քրեականացնող օրինագծի համար։ Սա նաև հոգեբանական լուրջ գործոն է եւ նաև ցեղասպանության ճանաչման այս արշավի մեջ կարևոր հանգրվան է։ Իրենց երախտագիտությունը երիտասարդներն արտահայտեցին նոմավառությամբ եւ Ֆրանսիայի իշխանություններին, մասնավորապես նախագահ Նիկոլա Սարկոզին ուղված նամակով։ Նրանք վստահ են, որ Ֆրանսիայի սենատի օրինակին կհետևեն նաեւ եվրոպական ընտանիքի անդամ մյուս երկրները։ Իսկ երիտասարդ աշնակցականներն իրենց երախտագիտությունը հայտնեցին ավանդական ձևով։ Հայ երիտասարդների այսօրվա միջոցառումից զգացված էր Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Անրի Ռենոն։ Ճիշտ ասած, շատ շնորհակալ եմ հայ ժողովրդին, հատկապես այստեղ հավաքված երիտասարդներին ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունման արձագանքելու համար։ Տաթևիկ Ազիզբեկյան, IPFE։Արդեն պահն է հասունացել, որ ոչ միայն Թուրքիան կանգնի պատմության առջև ուղիղ աչքերով նայելուն, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը, որպես ցեղասպանված երկրի իրավաճ պետություն, կանգնի և նույնպես քրականացնի հայ ցեղասպանության ժխտումը։